Region 5 plus-ի հերթական թողարկումն է եթերում, բարևձեզ։ Եվրասիական տնտեսական միության անդամ Հայաստանի համար ռուս-ուկրաինական պատերազմը իր բացասական ազդեցությունը չէր կարող չթողնել։ Մեր տնտեսությունն անմիջապես արձագանքեց տեղ ունեցող պրոցեսներին։ Աննախադեպ պատժամիջոցները շարունակում են թուլացնել Ռուսաստանի տնտեսությունը, իսկ Հայաստանի համար ռուսական շուկան կարևոր նշանակություն ունի։ Ռուսաստանը Հայաստանի արտահանման և ներկրման խոշոր շուկաներից մեկն է։ Ինչպես հաղթահարել տնտեսական ճգնաժամը, ինչ խնդիրների առաջ է կանգնած Հայաստանի տնտեսությունը։ Region 5 Plus-ի առանցքում տնտեսական մարտահրավերներն են։ Յոթանասուն տարի Լենինականում մեծ զարգացում է ապրել թեթև արդյունաբերությունը։ Լենինականի տեքստիլ արտադրության ծավալներն անհամեմատելի էին խորհրդային այլ երկրների հետ, բայց ամեն ինչ +688-ի երկրաշարժի հետևանքով։ Միության փլուզմամբ այլևս հնարավոր չեղավ Գյումրիում վերագործարկել տեքստիլ արդյունաբերությունը։ Հաստոցները որպես մետաղի ջարդոն երկրից տարվեցին անհայտ ուղություններով։ Ժամանակ առ ժամանակ հատուկենտ փոքր արտադրություններ էին աշխատում ընդհատումներով։ Ավելի քան 10 տարի իշխանությունները հավաստիացնում էին, թե Գյումրիում թեթև արդյունաբերությունն այլևս չի կարող հեռանկարային լինել, այն վերագործարկելն անիմաստ է, քանի որ կան և հումքի ներկրման, և պատրաստի արտադրանքի իրացման խնդիրներ։ Բայց տարիներ անց գործարանները կարողացան Գյումրիում արդյունաբերության այս ճյուղը նորից ոտքի կանգնեցնել։ Տրիկոտաժի, գուլպանասկեղենի արտադրությանը զուգահեռ հիմա նաև կոշիկի արտադրությունն է Գյումրիում աշխուժացել ու սկսել ծավալներ ապահովել։ Ինչպես ամրացնել արդյունաբերության ոլորտը, ինչ խնդիրների առաջ են կանգնած գործարանները։ Դիտեք Կալայի պատրաստած տեսանյութը։ 700 աշխատակցի գյումրեցիների ապահովել ենք նորմալ աշխատանքով։ Սվետտեքս ընկերությունը ընդամենը 2 տարում տասնապատկեց արտադրական հզորությունները։ Քաղաքի թեթև արդյունաբերական մի քանի ընկերությունների մեջ խոշորներից է համարվում, որոնք իրենց օրինակով չեղարկեցին 90-ականների իշխանությունների այն համոզմունքը, թե տեքստիլ արտադրությունը Գյումրիում վերագործարկելն այլևս անհնար է։ Հիմնականում մեր գործընկերը Ռուսաստանի ֆեդերալ խանութներն են, հիմնականում Ձեցկի Միռի հետ ենք համագործակցում։ Աշխատում են Ուզբեկստանից, Թուրքիայից, Չինաստանից ներկրվող հումքով։ Ընկերության սեփականատերն իր առջև խնդիր է դրել՝ մինչև 2000 աշխատատեղ ստեղծել Գյումրիում, բայց ռուս-ուկրաինական հակամարտությունը և ռուբլու արժեզրկումը դրան խանգարեցին։ Նաև այլընտրանքային ճանապարհ չունենալն է խնդիրներ ստեղծում արտադրողի համար։ Ունենք մի ճանապարհ դեպի Ռուսաստան, դա լարսն է, անընդհատ փակվում է, հեշտեր է գոյանում։ Դրանից ուշանում է նաև ներկրումը, ասենք թե կիսաֆաբրիկատների գործված քել։ Երբեմնի արդյունաբերական քաղաք Գյումրիում մասնագետների լուրջ խնդիր կա։ Ուսումնական հաստատությունները փակվել են, մասնագետներ են հրավիրում դրսից։ Աշխատողների խնդիրը բարդ է նաև կոշիկի նորաբաց արտադրամասերում։ Թեթև արդյունաբերության այս ճյուղը Գյումրիում կարելի է ասել վերացել էր երկար տարիներ, այն փորձում են վերագործարկել մեծ դժվարություններով։ Կոշիկի մեջ եմ եղել 40 տարի, կարել եմ Ռուսաստաններն եմ եղել, բոլոր տեղերը Ռաստով, այդ գործերին է զզվանք արդեն ուրիշին կոշիկ կարելու, մի կուզենք որ մեր Հայաստանի հայերին կարենք։ Վարպետ Աշոտը մեկ ամիս առաջ որդիների այդ կոշիկի արտադրամաս ու խանութ սրահ է բացել։ Էժանագին կոշիկներով հեղեղված Գյումրիի շուկա մուտք է գործել իր որակյալ, բայց թանկարժեք ապրանքով։ Լավ գիտի, որ նոր բրենդի կայանալը հեշտ չի լինելու, բնակչությունը գնողունակ չէ, բայց վստահ է, որ իր ապրանքը շուկայում սպառող կգտնի։ Ամենալավ կոշիկ կարողներն են եղել հայերը։ Դե մի մենք է զարկած ենք նորից լավ կարենք, թող կան առնին։ Չինականի հետ մենք չենք մրցակցում, որովհետև դա մեր լեվելը չէ, այսպես ասած։ Թուրքիայից ներկրվող Էժան ապրանքի պատճառով էր, որ 90-ականներին Գյումրիում փակվեցին տեղի արտադրությունները, մասնագետներն էլ մեկնեցին Ռուսաստան։ Արեստավորներ քիչ կան, իսկ բարձր ինքնարժեքով տեղական արտադրանքը չի դիմանում մրցակցությանը։ Վարդանյան Շուզ ընկերությունը հիմնականում թուրքական կաշվի հումքով է աշխատում։ Ըստ գործարարների, եթե Թուրքիայի հետ տնտեսական հարաբերություններ հաստատվեն, ապա կշահեն այնտեղից հումք ներկրողները։ Կերտանք ապրանք առնինք, էր ժնով ապրանքը, ստեղ բերենք, կարենքը, ոչ թե կարած բերենք։ Երևի կշահենք, որովհետև հիմնական մեր կիսաֆաբրիկատները մենք ստանում ենք, նաև ներկրում ենք Թուրքիայից։ Գյումրիում թեթև արդյունաբերությունը զարգացնելու համար պետական աջակցության կարիք կա, վստահ են գործարարները։
Շատերի պնդմամբ այն ձեռնարկությունները, որոնց արտադրանքը միայն տեղական շուկայում է սպառվում, սահմանների բացումից կտուժեն, քանի որ թուրքական ապրանքը մրցակցային ավելի նպաստավոր դիշքերում է։ Գալա հեռուստաընկերություն Region 5+ համար։ Խորհրդային տարիներին Վանաձորը ևս Հայաստանի արդյունաբերական խոշոր կենտրոններից մեկն էր։ Ամբողջ զորությամբ աշխատում էին շուրջ 27 գործարաններ և ֆաբրիկաներ։ Այդ տարիներին Վանաձորում մեծ տարածում ունեին հատկապես քիմիական արդյունաբերությունը և գունավոր մետալուրգիան։ Իրենց արտադրանքով հայտնի էին հաստոցաշինական, մեխանիկական, էլեկտրական սարքավորումների գործարանները, կարի, տրիկոտաժի, կոշիկի, կահույքի ֆաբրիկաները, պահածոների գործարանները, երկաթբետոնե կոնստրուկցիաների և շինարարական իրերի արդյունաբերությունը։ Վանաձորում գործող ամենախոշոր ձեռնարկությունը Վանաձորի Քիմպրոմը խորհրդային տարիներին ուներ շուրջ 700 աշխատող։ Վերջին 30 տարիների ընթացքում այն մի քանի անգամ փորձեցին վերագործարկել տարբեր պրոֆիլներով, բայց ապարդյուն։ Ներկայումս նշվածներից և ոչ մեկը չի գործում։ Դիտեք Վանաձորի մի հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը։ Մտքով մտնում եմ արտադրամը, այստեղ հետ խոսում եմ, ինչ պատրաստեցինք, ոնց արենք, ինչ արենք, մտովի գնեմ եմ, մնաց հուշեր։ Լավրենտի Մովսիսյանը շուրջ 35 տարի աշխատել է Վանաձորի ճշգրիտ հաստոցների գործարանում որպես փականագործ գործիքագործ։ Երբեմնի արդյունաբերական քաղաք Վանաձորից նրա մոտ այսօր միայն հուշեր են մնացել։ Վանաձորի արդյունաբերության սկիզբը 1929 թվականն էր, այդ ժամանակ կառուցվեց Վանաձորի քիմիական գործարանը և քաղաքը սկսեց հետզհետե զարգանալ։ Չես կարող համեմատել այն ժամանակ հիմիկվա համար, հետև այն ժամանակ պարամարդ չկար։ Մեծ թափով զարգացող ծանր և թեթև արդյունաբերությամբ ձևավորվեց Վանաձորի պատմության ամենագրավիչ փուլը։ Պատահական չի, Վանաձորը հիմնական զարգացումը ապրել է 50-ական թվականներից մինչև 80-ական թվականները, որովհետև այդ ժամանակ իրար հետևից շահագործման էին հանձնվում մի շարք ձեռնարկություններ։ Այդ ձեռնարկությունների շահագործման շնորհիվ Վանաձորը ապրում էր ծաղկում։ Աշխատուժի կարիքը մեծ էր, բոլորն ապահովված էին աշխատանքով։ Մինը ես օրինակ 3 տեղի աշխատում։ Տարիքար 3 տեղի աշխատում եմ, քան աշխատանքի ուժի կարիք կար։ Խորհրդային տարիներին իրացման և հումքի խնդիր չկար, դա ևս նպաստում էր, որ գործարաններն աշխատեն ողջ զորությամբ։ Արտադրում էին ստանոկը, հաստոսը, արդեն գիտեի, մինիստրությունն ասում էր 10 հատ ուղարկեք, ես ասենք Ուկրաինա 10 հատ, Խերսոն ուղարկեք 10 հատ, Վրաստան ընդեղ, գնում էր էլի, արտադրանքը վաճառվում էր։ Սակայն 1988 թվականի ավերիչ երկրաշարժի և խորհրդային միության փլուզման հետևանքով գործարանների մեծ մասը փակվեցին։ Հետագայում ինչքան էլ որ որոշ գործարաններում փորձեր արվեցին վերականգնել աշխատանքը, չստացվեց և գործարանները վերջնականապես լուծարվեցին։ Մատակարարումները դժվարացավ ձեռնարկությունների հումքային ռեսուրսները սարքավորումների, թանկացավ արտադրանքի ինքնարժեքը և այնպես նման հզորությամբ, նման մեծությամբ ձեռնարկությունները չէին կարող գործել, որովհետև այն ժամանակ պլանային երկիրեր միանգամից պլանավորված ամեն հումքը ստանում են, ձեռնարկությունները գործում։ Երբեմնի արդյունաբերական գիգանտ կիրովականն անհնար է վերականգնել, նախկին կիրովականի քաղաքային կոմիտեի արդյունաբերության բաժնի վարիչ Սևակ Հովանիսյանը Վանաձորը զարգացնելու նոր ուղիներ է նշում։ Աշխարհում ռեսուրսները, իհարկե, ինչպես նաև արտադրանքը բախշված է և որոշակյորեն կա, ով ինչ է արտադրում, որտեղ է իրացնում։ Այդ շուկան մտնել է, իհարկե, այնպես էլ այդ քան էլ մեծ ծավալներով, իհարկե, դժվար է, բայց կա մի երկրորդ ուղղությունը, դա իհարկե փոքր ու միջին բիզնեսի զարգացումն է, որը հիմա ընդանում է մեր հանրապետությունում, այդ թվում Վանաձորում, և հիմնականում այդ ճյուղով պետք է գնալ։ Պետությունը հզոր է իր էկոնոմիկայով, խանութներով, բուտիկով, բանով, էկոնոմիկա չի, գործողներն են, հզոր աշխատում են, գումար են բերում պետությանը։ Վանաձորում գործող փոքր և միջին արդյունաբերական ձեռնարկություններում այսօր աշխատում է շուրջ 3000 մարդ, նախկին 32000-ի փոխարեն։ Միք հեռուստաընկերություն Region 5+ համար։ Սոցիալական ապահովության պետական ծառայության Գորիսի տարածքային կենտրոնում գրանցված մոտ 660 գործազուրկների 30%-ը երիտասարդներ են։ 2022 թվականի առաջին ամիսներին նրանցից 17-ն ապահովել է աշխատանքով։ Աշխատաշուկայում շարունակում են պահանջարկ ունենալ բժիշկները և սպասարկման ոլորտի մասնագետները։ Սակայն աշխատանք փնտրող երիտասարդներն առավել հետաքրքրված են տեղեկատվական տեխնոլոգիաներով։ Դիտեք Գորիսի մամուլի ակումբի պատրաստած տեսանյութը։ Գորիսի տարածաշրջանի
շրջանում պատերազմական իրավիճակից առավելապես տուժել են հիմնական զբաղվածություն ապահովող գյուղատնտեսության և սպասարկման մասնավորապես զբոսաշրջության ոլորտները։ Գործազուրկ դարձածների մեջ մեծ թիվ են կազմում երիտասարդները, ովքեր այժմ նախապատվություն են տալիս տեղեկատվական տեխնոլոգիաներին։ 21 թվականին ունեցել ենք մասնագիտական ուսուցում պատերազմի մասնակից երիտասարդների հետ ծրագրավորման լեզվի ուսուցում, 8 մասնակիցների համար կազմակերպել ենք, սակայն արդյունքում աշխատանքի են տեղավորվել միայն երկուսը, քանի որ տարածաշրջանում չունեինք համապատասխան մասնագիտությամբ կազմակերպություն, չունեինք հարմար աշխատատեղ։ Instigate Mobile-ը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի ընկերություն է։ Երիտասարդների զբաղվածության խնդրի լուծման համար հաճախակի 2-4 ամսվա ուսումնառությամբ ընդունելություն է կազմակերպվում, որի ընթացքում ուսանողները ստանում են գիտելիքներ և աշխատանքի հնարավորություն։ Մենք անընդհատ կարիք ունենք նոր կադրերի, որոնք որ կարողանում են ապահովել մեր ուսումնական կենտրոնի միջոցով պարբերաբար իրականացվող դասընթացների շնորհիվ։ Մեկ ուսանող, ով հետագայում դառնում է մեր աշխատակիցը, պատրաստելու գործում հսկայական ռեսուրսներ ենք ծախսում, եւ որպեսզի այդ աշխատակիցը երկարաժամկետ պլաներ ունենա Գորիսում ապրելու եւ աշխատելու, շատ կարեւոր է, որ ուշադրություն դարձի ոչ միայն ՏՏ ոլորտի զարգացմանը, այլ նաեւ մյուս բոլոր ենթակառուցվածքների զարգացմանը։ Դպրոցն ավարտելուց հետո մասնակցել եմ դասընթացներին, որից հետո որոշել եմ, որ բու չեմ տալու, որովհետև կարծում եմ, որ այս ոլորտում բարձրագույն կրթությունը պարտադիր չէ։ Սովորել եմ 3 ամիս, որից հետո ստացել եմ աշխատանքի առաջարկ, կատարում եմ թեստավորում պրոդուկտների, որպեսզի օգտագործողներին պրոդուկտը հասնի անթերի վիճակում։ Ընկերության Գորիսի մասնաճյուղը հիմնադրվել է 2012 թվականին։ 10 տարվա ընթացքում կենտրոնի աշխատակիցների թիվն ավելացել է, եւ այժմ մասնաճյուղում աշխատում է 70 երիտասարդ, միջինը 500 000 դրամ աշխատավարձով։ Ֆերանկարներ կան, այլ ավելի զարգացնելու Գորիսում IT ոլորտը։ Instigate-ի գործունեությունը Գորիսի տնտեսական զարգացման համար մեծ խթան է հանդիսանում, մեկը հենց այն պատճառով, որ ընկերությունը աշխատատեղեր է ստեղծում քաղաքի երիտասարդության համար։ Երիտասարդների կարծիքով ՏՏ ոլորտը, լինելով Հայաստանի տնտեսության զարգացման հեռանկարային և առաջատար ճյուղերից մեկը, նպաստում է երկրում տեխնոլոգիական նորարարության և արտադրողականության բարձրացմանը։ Ոլորտը ինքը արագ է զարգանում ու միշտ ինչ-որ նոր գործիքներ, նոր ինչ-որ համտություններ ձեռբերելու կարիք կա, այն հնարավորությունները ինչ-որ ուրիշ երկրներում կամ մեծ քաղաքներում կա, դու աշխատելով ինչ-որ մի փոքր քաղաքում ոչ մեծ կազմակերպության մեջ, դու այդ նույն գիտելիքները ստանում ես, ու դա կարա քո անձնական զարգացմանից մինչև քո քաղաքի անձնական զարգացմանը օգտնի։ Տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման ուղղությամբ Գորիսում քայլեր իրականացվում են ոչ միայն Instigate Mobile-ի կողմից, կան տեղեկություններ, որ առաջիկայում այս ոլորտն ընդլայնվելու է, ինչը նեական ներդրում կլինի տարածաշրջանում երիտասարդների զբաղվածության խնդրի լուծման գործում։ Գորիսի մամուլի ակումբ, Regionic Plus-ի համար։ Մասնագիտության բժիշկ Տիգրան Խաչատրյանը առաջիններով 13 տարի առաջ Արմավիրի մարզում սկսեց ջայլամաբուծությամբ զբաղվել։ Ճտերը բերեց Իրանի Իսլամական Հանրապետությունից, հետո ինկուբացիա սկսեց։ Ջայլամի 10 ընտանիք կազմավորեց։ Ջայլամների ներմուծման ապահովման համար Տիգրանը վարք վերցրեց, տնտեսությունը մեծացրեց, կենդանիների կերի բազա կառուցեց։ Հեռանկարային բիզնես էր պատկերացնում, հաշվարկել էր, ջայլամը մեծ խնամք չպահանջող կենդանի է, իսկ ջայլամի միսը կարող է մեծ պահանջարկ ունենալ Հայաստանում։ Սկզբում ամեն ինչ հարթ էր ընթանում, այնուհետև Տիգրանը խնդիրների առաջ կանգնեց, վարկերը ավելացան, վճարումները դժվարացավ։ Ֆերմերը ստիպված եղավ վաճառել ջայլամի ճտերն ու ընտանիքները, թողնելով ընդամենը 3 ընտանիք։ Տիգրանի խոսքերով ջայլամը այն հազվադեպ կենդանիներից է, որի մարմնի բոլոր մասերը պահանջարկ ունեն, սկսած փետուրից, ավարտած կաշվից ու եղունգներից, նույնիսկ ծվի կեղևը մեծ պահանջարկ ունի զարդեր և աքսեսուարներ պատրաստելու համար։ Միայն խնդիրն այն է, որ Հայաստանում տարածված չէ մշակել և օգտագործել ջայլամից ստացված հումքը։ Տիգրանը խրախուսում է ֆերմերներին Հայաստանում զարգացնել ջայլամաբուծությունը, որը իր հերթին հնարավորություն կտա նաև ստեղծել ջայլամի կաշվի վերամշակման գործարան։ Դիտեք Արմավիրի այլ հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը։ Ոնց է պահպանվում, դա շատ կարևոր է, արդյոք ջերմաշճալային երկխոնավության խնդիրներ չի լինի։ Մասնագիտության բժիշկ Տիգրան Խաչատրյանն այս տարի մի փոքր շուտ է սկսել ջայլամի ինկուբացիան, ճտերը 3 օրից կսկսեն ծնվել, ընթացքում Տիգրանը կավելացնի ծուն և նոր ճտեր կստանա։ 3-4 օրում եկեցում կավելացնեմ ասեմ։
Տիգրանի նպատակը ոչ միայն վաճառքի հանել ինկուբատորների միջոցով ստացած ջայլամի ճտերը, որի պահանջարկը Հայաստանում մեծ է, այլ վերարտադրության արդյունքում կազմավորել ջայլամների նոր ընտանիքներ, իսկ դրա համար անհրաժեշտ է պահպանել մի շարք պայմաններ։ Պայմանները մայրերի կերակրում, ճիշտ կեր, առողջ որակյալ կեր, ծվի անգամ հավաքելու ձևը կարևոր նշանակություն ունի։ Ջայլամաբուծությամբ Տիգրանը սկսեց զբաղվել 13 տարի առաջ, ճտերը բերեց Իրանի Իսլամական Հանրապետությունից մեծացրեց, հետո ինկուբացիա սկսեց, ջայլամի 10 ընտանիք կազմավորեց։ Տիգրանի խոսքով ջայլամը մեծ խնամք չպահանջող կենդանի է, ծախսատար չէ, հիվանդությունների նկատմամբ կայուն է։ Ջայլամները ձմռանը դուրսն են անցկացնում, լուսավորություն չեն պահանջում, ջեռոցման կարիք չի լինում, սնվում են ցորենով, եգիպտացորենով և աղացած խոտով։ 120-160 կիլոգրամ քաշ ունեցող կենդանին օրական 2-3 կիլոգրամ կեր է ուտում։ Էլեկտրաէներգիան աշխատող աշխատավարձ, դրանք շատ շնչին տոկոս են կազմում ջայլամի ինքնարժեքի գոյացման հարցում, հիմնականում ինքնարժեքը գոյանում է կերից։ Երբ սկսեց հետաքրքրվել ջայլամաբուծությամբ, Տիգրանն ուներ հստակ բիզնես ծրագիր, որով մի կողմից զարգացնում էր ջայլամաբուծությունը, մյուս կողմից ապահովում էր բավարար եկամուտ։ Անհրաժեշտ էր շենք շինություններ կառուցել, ձեռք բերել սարքավորումներ, կերի կայուն բազա ստեղծել, որոնց համար մեծ ներդրումներ էին պահանջվում։ Տիգրանը դիմեց բանկերին և վարկի միջոցով սկսեց բիզնես ծրագիրը։ Այս ընթացքում հասկացավ, վարկային միջոցներով պետք չէր սկսել ջայլամաբուծությունը։ 3-4 տարի ատեղում, ինչեր դու հասնում ես վերարտադրության պարիքի, դու մի տարել պետք ասպասես, որպեսի մորդ ես ու այդ ջայլամը կեզ գումար բերի։ Ֆերմերը հաշվարկել է, որ ջայլամի մսի 1 կիլոգրամի ինքնարժեքը Հայաստանի պայմաններում կազմում է 3-ից 3500 դրամ։ Ջայլամի բարձրորակ կաշվից նույնպես կարելի է եկամուտ ստանալ։ Տիգրանի խոսքով ջայլամ այն հազվադեպ կենդանիներից է, որի մարմնի բոլոր մասերը պահանջարկ ունեն, սկսած փետուրից, ավարտված կաշվից ու եղունգներից։ Նույնիսկ ձվի կեղևը մեծ պահանջարկ ունի զարդեր և աքսեսուարներ պատրաստելու համար։ Միայն խնդիրն այն է, որ Հայաստանում տարածված չէ մշակել և օգտագործել ջայլամից ստացված հումքը։ Արտահանման համար շատ ավելի հեշտ կլինի կազմակերպելը, իհարկե, եթե ֆերմաների մեջ լինի փոխհամաձայնեցված աշխատանք։ Եթե ամեն ինչ բարեհաջող ընթացք ունենա, Խաչատրյանը ինկուբատոր դրած ձվից առնվազն 90% արդյունավետությամբ ջայլամի ճուտ կստանա։ Չնայած դժվարություններին կփորձի նոր ընտանիքներ կազմավորել և ջայլամների քանակը ֆերմայում ավելացնել։ Ալթերոստանկերություն, Ռեգիոն 5 Պլյուսի համար։ Այս շաբաթ նախատեսել ենք այսքանը, հետևեք Ռեգիոն 5 Պլյուսի թողարկումներին ամեն շաբաթ, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ շաբաթ։